Հայ գերիներ Լյուդվիկ Մկրչանին եւ Ալյոշա Խոսրովյանին Բաքվի դատարանը 20 տարվա ազատազրկման դատապարտեց։ Առաջին 10 տարին կանսկացնեն բանտում, իսկ propertyPath մնացած մասը՝ մարահամասներ, Armius 365 կետրոն գրում է։ Բաքվում ավարտվել է հայր ռազմագերիներ Լյուդվիկ Մկրչյանի եւ Ալյոշա Խոսրովյանի հանդեպ հարուցված շինծու քրիական գործերով դատավարությունը։ Ադրբեջանը նրանց մեղադրում է Արցախյան առաջին պատերազմում ադրբեջանցի գերիների խոշտանգելու եւ այլ հանցագործությունների մեջ։ Տեղական լրատվամիջոցների հաղորդմամբ դատավոր LB Ալլահվերդիևի նախագահությամբ կատարված nist-ում հնչեցվել է դատավճիռը, ըստ որի հայր ռազմագերիներից յուրաքանչյուրը դատապարտվել է 20 տարվա ազատազրկման։ Նրանք Արաջին 10 տարին կանցկացնեմ բանդտում Իսկ աջի մնացալ տարիները խիստ ռեժիմի ուղղիչ հաստատությունում։ Նիստի ժամանակ ավելի վաղ ելույթ են ունեցել հայգերիների փաստաբանները եւ դատանին խնդրել Յուդվիկ Մկրճանին եւ Ալյոշա Խոսրովյանին մեղավոր ճանաչել միայն 318.2-րդ Պետական Սահմանի անօրինական հատում հոդվածով։ Հիշեցնենք, որ ហ៊ուլիսի 27-ին կայացած դատական նիստում եղած դատախազը պահանջել էր հայգերիներին 20 տարվա ազատազրկման դատապարտել։ Հավելենք, որ հայգերիների հանդեպ հարուցված Շինցու քրեական գործերով հրաապար բաց այլ դատավճիռներ նույնպես կան մասնավորապես լիբանանահայ վիգեն էուլջեկչանը դատապարտվել է 20 տարվա ազատազրկման շիրակցի գերիներ հրաճավակյանը եւ գեգամ սերոփյանը 4 տարի ժամկետով ազատազրկման եւս 12 գերիներ 6 ամիս ժամկետով ազատազրկման վերջինները սակայն հուլիսի 3-ին վերադարձան հայաստան օրերսэл երկու խում շիրակցի ռազմագերիներ ընդհանուր 26 գերի դատապարտվեցին 6 տարվա ազատազրկման հայ ռազմագերիներ Դավիթ Դավթյանը եւ Գևոր Սուջյանն էլ 15 տարի ազատազրկման <li>Հուլիսի 29-ին Երևստ 13 Շիրակցի ռազմագերիներ անօրինական կերպով դատապարտվեցին վեց տարվա ազատազրկման Էմա Չոբանյանը